Սիրելի բարեկամներ, մի քանի ժամից Չեմպիոնների լիգայի եզրափակիչն է եւ մի երկու խոսք ի խորոց սրտի։ Ինտերը կհաղթի եզրափակիչը, քանի որ, բայց սկսենք Պարի Սեն-Ժերմենից։ Պարի Սեն-Ժերմենը ֆանտաստիկ երիտասարդ թիմ է, որը մի ամբողջ գարուն հիացրեց բոլորին ֆուտբոլային հրաշալի հանդիպումներով եւ արժանիորեն հասել է եզրափակիչ, բայց այստեղ նրանց փորձը չի հերիքի, չնայած որ անհատական ուժեղ ֆուտբոլիստներ կան, որոնք կարող են խաղի ելք որոշել։ Ամեն դեպքում Ինտերի հաղթանակը ես ավելի հավանական եմ համարում, քանի որ այնտեղ այդ թիմը մի քանի տարվա թրծվածություն ունի եւ այս չեմպիոնությանը եկել է քայլ առ քայլ տաժանակիր աշխատանքով, այնպես որ այդ ֆուտբոլիստների փորձը նրանց կբերի երկար սպասված բաղձալի հաղթանակը։ Գրեք ձեր կարծիքով ով է հաղթելու, իսկ մենք կհանդիպենք։